Սիրելի ժողովուրդ, Սուրբ Ծննդյան ճրագալույց է եւ ես ցանկանում եմ բոլորիդ Սուրբ Ծնունդը շնորհավորել Սաղմոսով։ Սաղմոս համար 63, զրպարտողների պատիժը, այսուհետև Սաղմոս Դավթի։ Աստված, երբ աղաչեմ քեզ, աղոթքս լսիր։ Թշնամու սարսափից փրկիր ինձ։ Թաքցրու ինձ չարագործների ամբոխից եւ անօրենություն գործողների բազմությունից։ Նրանք սուսերի պես սրեցին իրենց լեզուները եւ իրենց աղեղները լարեցին դառն գործի համար, որպեսզի գաղտագողին նետահարեն սրտով շիտակներին, հանկարծակի նետահարեն նրանց առանց երկյուղի։ Նրանք զորացան իրենց չարախոսությամբ։ Մտածեցին իմ դեմ որոգայթ լարել եւ ասացին. «Տերը դա չի տեսնի»։ Անօրենություն փնտրեցին, հոգնեցին փնտրելուց եւ քննելուց։ Թող մարդ մերձենա իր սրտի խորությամբ եւ Աստված թող բարձր լինի։ Մանուկների նետարձակումները խոցեցին նրանց, նրանց լեզուները տկարացան եւ բոլոր նրանց տեսնողները պիտի խռովվեն։ Բոլոր մարդիկ վախեցան եւ պատմեցին Աստծո գործերը եւ հասու դարձան նրա արածներին։ Արդարը պիտի ուրախանա Տիրոջով, հույսը դնելով նրա վրա։ Սրտով շիտակ բոլոր մարդիկ պիտի պարծենան նրանով։ Քրիստոս ծնաւ եւ յայտնեցաւ մեզ եւ ձեզ մեծ աւետիս։